Արքունիքի մարզի 3 բնակիչ վարակվել են Սիբիրյան խոցով։ Նախ խնդրեմ նրանց առողջական վիճակի մասին այս պահին, եթե ընդհանուր տեղեկություններ ունեք, փոխանցեք, եւ ընդհանուր այդ երկու գյուղերում Վանևանում եւ Տորֆավանում իրավիճակը ինչպիսին է։ Ուրեմն, տեսեք, առողջական վիճակի հետ կարող եմ ասել, որ միջին ծանրության եւ թեթեւ է։ Անհրաժեշտ բժշկական օգնությունը ստանում են եւ բուժման կուրսը ամբողջովին կտրամադրվի նրանց։ Վերջին 3-4 օրերի ընթացքում ուրեմն ՀՎԿ-ի կողմից իրականացվում են եւ բոլոր կասկածելի դեպքերի հետ կապված արվում են ուսումնասիրություններ, նմուշառումներ եւ արված արդյունքների պատկերը 3 տրամադրվել է մեր կայքով, որ ցավոք սրտի 3 մոտ հաստատվել է։ Պետք է նշեմ, որ դա մաշկային ձևն է, սա շատ կարևոր է եւ անհրաժեշտ բժշկական օգնությունը նրանց կտրամադրվի։ Տարածման հավանականությունը, կանխարգելիչ միջոցառումներ, ուրիշ էլ ինչ։ Եվ կանխարգելիչ միջոցառումները, տեսեք, կանխարգելիչ միջոցառումները իրականացվում են եւ միանշանակ մեր այսպես խիստ հսկողության եւ բարձր ուշադրության ներքո կգտնվի ամբողջ համայնքը եւ շրջակայքը։ Արվել են նաեւ փորձանմուշներ հողից եւ ինչ որ անհրաժեշտ է, այս ընթացքում էլ արվում է։ Այս պահին աղբյուրը հայտնի չի եւ դա մեզ ուղված չի։ Այս թեմայի հետ կապված դուք ասում եք վերահսկվում է, բայց 3 գյուղում ինձ գյուղացիներն ասում են, որ վարակված ամասունի կաթը իրենք օգտագործում են, ասում են տան պայմաններում յառացնում են եւ օգտագործում են։ Սա արդյոք վերահսկման արդյունք է, եւ քանի որ կարող է նաեւ կաթից էլ չէ փոխանցվել այդ բանը։ Նորից պիտի նշեմ, որ ձեր հարցը պիտի ուղղեք ՍԱՊԾ-ին, որովհետեւ մթերք